Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, սիրելի գաղափարակիցներ։ Չգիտեմ ինչի համար են վրիպել այս սարսափելի կադրերը, բայց քիչ առաջ տեսալովակի ականատես եղանք, որտեղ սենց սպիտակ մուրուքով, սենց մի հատ ինչ-որ սքեմի տակ թաքնված փողոցային խուլիգանից ոչինչով չտարբերվող մի հատ անդաստիարակ մարդ լրագրողների հետ հարցազրույցի մեջ ա մտած։ Որոշ լրագրողներ, որ լսում ես իրանց տված հարցերը, իրանց պահելաձևը, նորից փողոցային խուլիգաններից ոչինչով չեն տարբերվում։ Սա իմ անձնական գնահատականն ա, որպես սենց որ կողից, մոտիկից, որ նայում ես, սա իմ անձնական գնահատականն ա իրանց վերաբերյալ և իմ գնահատականը չի քննարկվում։ Կարող են մտնեն մարդիկ ինձ հետ համաձայն լինեն, համաձայն չլինեն, ասեն շատ սուր ես ասում, շատ կոպիտ ես ասում։ Հիմա ես պաշտոնապես հայտարարում եմ որպես ՀՀ քաղաքացի։ Այսօր տեսնելով, կողից սենց տեսնելով, այդ սպիտակ մուրուքով, սքեմի տակ ինչ-որ մի հատ անդաստիարակ մարդու, ես լսելով իր խոսքերը, ես տեսնելով իր պահվածքը, ինքը փողոցային խուլիգանից ոչինչով չէր տարբերվում, այդ անդաստիարակը։ Սա ինչի՞ ա գալիս։ Այդ որ ասում ա իմ հայրը, իմ հայրը, այսինքն Կտրիճ Ներսիսյանին, որ ասում ա իմ հայրը։ Բա պարզ ա, պարզ ա իր հորից ինչ պետք է սովորեր։ Ինչպես Կտրիճ Ներսիսյանը ոչինչով չի տարբերվում փողոցային խուլիգանից, այդպես էլ իր դաստիարակած անդաստիարակ լակոտները չեն տարբերվում փողոցային խուլիգանից։ Իրանց պահվածքից, իրանց շարժուձևից, իրանց վերաբերմունքից քաղաքացու նկատմամբ, ինչ ասում քաղաքացին։ Քաղաքացին ընդամենը հարց ա տալիս իրան հուզող, և նա քաղաքացուն էն անիծում ա, անիծում ա։ Սենց ժողովրդական լեզվով ասում ա, գիտեք ինչ, իր ընտանիքի հարազատների անդամին մահն ա ցանկանում։ Անիծում ա։ Այդ կախարդը, այդ սատանեն զբաղված ա անեծքով։ Այ այդ ձև են, այ էս են սրանք, որ Աստված, Հիսուս Քրիստոս Աստծո որդի մտավ եկեղեցի, որ տեսավ եկեղեցիները վեր են ածել առևտրի, որ սենց ջարդը փշուր արեց։ Այ սրանց տեսակն ա եղել։ Այդ սպիտակ մուրուքավորի տեսակն ա եղել։ Կտրիճ Ներսիսյանի տեսակն ա եղել։ Ու այո, Կտրիճ Ներսիսյանը, այդ անդաստիարակները, այդ անդաստիարակները իր անդաստիարակ զավակների հետ Աստծո տունը վեր են ածել առևտրի, Աստծո տունը վեր են ածել պոռնիկության, Աստծո տունը վեր են ածել փաստաբանական գրասենյակի, Աստծո տունը շահարկում են և շահարկում և օգտագործում են այս պետությունում ինչքան մարդասպան, թալանչի, ինչքան խուլիգան, ավազակ, բանդիտ կա դրանց շահերը սպասարկելու գործում։ Եվ Աստծո տունը վայրկյան առաջ Կտրիճ Ներսիսյանի և իր խուլիգան ավազակների բռնազավթումից պետք է ազատվի։ Առանց գետինը մտնելու քաղաքացուն անիծում ա։ Աջակցությունս այդ քաղաքացուն, շնորհակալություն այդ քաղաքացուն, շնորհակալություն ձեզ ձեր տեսակի համար։ Տեսակդ, որակը թող վարակիչ լինի մեր պետությունում։ Ու այո, ճիշտ ասում քաղաքացին, դուք 50 000 դրամանոց թաղում անողներն եք, դուք 100 000 դրամանոց մատաղ անողներն եք։ Ես մի կողմից էլ շատ ուրախանում եմ, որպես մի քիչ էմոցիոնալ տղա, որ այդ ձև պահերին ականատես չեմ լինում։ Գիտեք վերջում ինչ անելու, որ այդ ձև պահերին ականատես են կնում։ Այդ անդաստիարակ որոշ լրագրողներ, որոնց պահվածքը, որոնց հարցերը, որ նայում ես, լսում ես, փողոցային խուժանից ոչինչով չեն տարբերվում, մատնացույց են անում։ Ասում են, այ վարչապետի աջակիցները, սատարողները, էս ինչ են, չգիտեմ, բոբոզած են սարքում էս։ Կեցցե այդ քաղաքացին, տեսակդ վարակիչ լինի։ Եվ բոլորին եմ ես կոչ անում, արա, սաղդ հլա մի հատ կարգի հրավիրեք, նման քաղաքացիները, որ ճիշտ գնահատական են տալի, դադարեք նման քաղաքացիներին խանգարելը։ Բոլորը տանկաչների տող արեք, լսեցիք։ Նման այդ հազարիցը մի անգամ մի հատ քաղաքացի հայտնվեց բոլորից մեջից, բոլորիցս, որ ճիշտ գնահատական տվեց ճիշտ վայրում։ Ու հայտնվում են մարդիկ, որ խանգարում և խոչընդոտում են քաղաքացուն։ Նա դադարեք ձեր այդ անկանոն շարժումները։ Կեցցե այդ քաղաքացին։ Հպարտանում եմ այդ քաղաքացիով, որ ճիշտ վայրում, ճիշտ տեղում, ճիշտ գնահատական տվեց։ Ու գիտեք ինչ։ Ինչի՞ց ա, որ քաղաքացին կարող եք հեռացնեք, իսկ այդ անդաստիարակ սքեմի տակ թաքնված խուլիգանի չեք կարող կարգի հրավիրեք։ Ինչ, անծմխելի անձ է։ Խիստ կարող է այնտեղ կանգնի այս պետությունի, այս պետության ժողովրդի կողմից ընտրված լեգիտիմ վարչապետի հասցեին անհարգալից վերաբերմունքով բաներ խոսա, իրան կարելի ա, բայց այս պետության վարչապետին ընտրած քաղաքացուն չի կարելի, հա, հարց տված։ Ովքեր են իրանք, ովքեր են իրանց ընտրել։ Իրական Հայաստանի իրական առաջնորդին այս պետության ժողովուրդն ա ընտրել, իսկ դրանց ովքեր են ընտրել։ Կեցե, ես հպարտանում եմ այդ քաղաքացիով, սիրելի քաղաքացի, տեսակդ եւ որակդ լինի վարակիչ, այսքան սուրբ պատարագների մասնակցել ենք, մեզնից, սկսած ինձնից, վերջացած բոլորով, ոչ մեկը ճիշտ վայրում ճիշտ գնահատական չի հնչեցրել։ Այն ինչ գնահատական, որ հնչեցրիր դու քաղաքացի, շարքային քաղաքացի, շնորհակալություն ձեզ։ Ու անգաշների թող արեք։ Նման քաղաքացիները, որ խոսում են, գնահատական են հնչեցնում, որևէ մեկը դեր ձեռներին ազատություն մի տվեք եւ մի խանգարեք այդ քաղաքացուն, մի կտրեք այդ մարդու մտքի թելերը։ Եթե քաղաքացին, քաղաքացին հաստատ լավ իմացեք, նա հեղափոխության օրենքները իր ամբողջ սրբություններով հարգող մարդ է, նա երբեք չի շեղվի իր հեղափոխության օրենքներից։ Ամեն մեկը ձեր գործով զբաղվեք։ Մեկը գտեք բոլորդ, ամեն մեկը ձեր տեղը։ Իսկ եթե հարկ լինի, որ քաղաքացուն պետք է հեռացնեն, այնտեղ իրավապահ մարմիններ կա, քաղաքացիներին քաղաքացուն կհեռացնեն։ Կեցես քաղաքացի, գյումրեցի, հպարտանում եմ տեսակովդ, տեսակդ եւ որակդ թող վարակիչ լինի մեր պետությունում։ Ապրես դու, ապրես դու։ Իսկ այդ սև միրուքով, սքեմի տակ թաքնված այդ խուժանը ոչիչով իր պահվածքով, իր պահվածքով ոչիչով չէր տարբերվում շարքային փողոցային խուլիգանից։ Ոչինչով, ոչինչով։ Մի հատ էլ լրագրողի ասում է, դու ամուսնա, դու բանա, դու դավաճանել ես քո կնոջը։ Այդ տղեն ասում է, ես ամուսնացած չեմ, ասում է, հա, դու ամուսնացած ես, դավաճանել ես։ Ես իմ անկանոն խոսու, արա գետինը մտնես, արա դու չես ամանչո։ Ես չգիտեմ, ես չգիտեմ, սիրելի լրագրողը հա, մեկ էլ ասում է, դու շնացել ես, թե չէ։ Ես չգիտեմ, սիրելի լրագրողը շնացել է, թե չի շնացել։ Բայց օդից կախված լուրերից այս 2 ժամվա ընթացքում լիքը հայ մարդիկ շնացել են կնոջդ հետ։ Սպիտակ մուրիքով, սքեմի տակ թաքնված անդաստիրակ փողոցային խուլիգան։ Այդ որ հարց ես տալի, դու շնացել ես, չես շնացել, չէ՞։ Ես չգիտեմ այդ տղան շնացել ա, թե չի շնացել։ Օդից կախված լուրերով այս 2 ժամվա մեջ լուրեր են հասնում, որ լիքը հայ մարդիկ անձամբ կնգանը թե շնացել են։ Օդից կախված լուրերը արդեն տարածվում է։ Այ խոժան, Կտրիճ Ներսիսյանը, ինչպես ինքն է անդաստիրակ, այդպես էլ իր դաստիրակած զավակներն են անդաստիրակ, ովքեր փողոցային խուլիգանից ոչինչով չեն տարբերվում։ Ոչինչով։ Այսքանը։ Աստված մեզ հետ։ Ամեն ինչ լավ է եւ լավ է լինելու։ Վայրկյան հետո։ Սա չի քննարկվում։ Վայրկյան հետո։ Սիրելի հայ, վայրկյան հետո Աստծո տունը ազատվելու է Կտրիճ Ներսյանի եւ իր խուլիգան ավազակների բռնազավթումից։ Եւ այլևս ոչ ոք հնարավորություն չի ունենալու Աստծո տունը վերածի բիզնեսի, բիզնես կենտրոնի, առևտրի կենտրոնի, ոչ ոք հնարավորություն չի ունենալու ու չի կարողանալու Աստծո տունը օգտագործեն, ինչքան ավազակներ կան իրանց շահերը սպասարկելու գործում։ Ոչ մի կապ չունենալով Աստվածաշնչի հետ։ Այո, Աստծո տունը կառուցված է Աստվածաշնչի վրա, որտեղ գրված է Աստվածաշնչում գրված է Աստծո խոսքերը։ Եվ հենց Աստծո այս խոսքերի վրա կառուցված են Աստծո տները, եկեղեցիները։ Եվ այս սրիկաները որևէ կապ չունենալով Աստվածաշնչի հետ, իրանք իրանց համար օրենքներ են ստեղծել, կանոններ են ստեղծել եւ ինչքան անբարո, ինչքան Աստծուն ոչ հաճո բաներ կա, խորտակվել են մեջները։ Ու մի հատ էլ ասում են, մենք ձեզ աչոտ չունենք տալու։ Դուք մեզ այնքան, դուք քանի դեռ Աստծո տան մեջ թաքնված եք, քանի դեռ լավ էլ աչոտ ունեք տալու, լավ էլ բացատրություն ունեք տալու։ Այդ ձեզ թվում է, որ չունեք բացատրություն տալու։ Այ երբ որ դուք կվռնդվեք Աստծո տնից եւ Աստծո անվան տակ, Աստծո անունը բարձրաձայն շարկելով, Աստծուն ոչ, ինչքան Աստծուն ոչ հաճո բաներ կա, չեք խորտակված չեք եղնի մեջը, Աստծո տները օգտագործելով։ Երբ որ դուք կվռնդվեք Աստծո տնից, այդ ժամանակ ձեզնից ոչ բացատրություն կպահանջենք, ոչ էլ դուք ստիպված կլինեք մեզ բացատրություն տաք։ Հասկացաք։ Ու դուք շատ շուտով վռնդվելու եք, վռնդվելու եք, հեռանալու եք, տարբերակ չունեք, տարբերակ չունեք։ Գյումրեցի քաղաքացի, հպարտանում եմ քեզնով, շնորհակալություն։ Այս քանի օր է, քանի օր է մասնակցում ենք սուրբ պատարագների, այսօրվա գնահատականի նման որևէ մեկիս կողմից գնահատական չի հնչել։ Մալադեց, հալալը քեզ։ Ապրես դու, ապրես դու։ Բարի գիշեր ձեզ։ Աստծով ամեն ինչ լավ է եւ լավ է լինելու։